Մեր իշխանությունները գնում են Թուրքիա 5-ետ ստորագրելու եւ ոչ մեկ իրենց այդ իրավունք չի տվել, որ հայի տեղը, հայի ժառանգի տեղը իրանք իրանք որոշում ներկայացնեն։ Մենք բոլորս ունենք մեր իրավունքները որպես քաղաքացի։ Մենք դեմ ենք իրենց ստորագրածին, մենք դեմ ենք, որ այսօր Արցախը դարձնում են ադրբեջանական, մենք դեմ ենք, որ այսօր մեր բանակը չեն զինում, որ հայ զինվորին թողել են առանց թիկունք։ Ես զարմանում եմ, որ այսօր պատերազմական երկրում մենք չունենք Գենշտաբի պետ, մենք չունենք հետախուզության պետ։ Ոնց կարելի էր այսօրով այսպես թուլացնել, ոչնչացնել հայոց բանակը։ Չէ՞ որ մենք բոլորս գիտենք, որ մենք գտնվում ենք այնպիսի խաչմերուկում, որ վտանգված է հայ անգամ գողությունը։ Եվ լինելով վտանգված, բոլորս հասկանալու, որ Հայաստանն ու Արցախը կանգնած են երկրորդ պատերազմի շեմին, քանի որ թուրքը չի հանգստանում, ազերին չի հանգստանում, մոտեցնում են իրենց զորքերը, իրենց զինտեխնիկան, սակայն իշխանությունները ոչ մի քայլ չեն գնում, այլ ընդհակառակը, կարծես այսօր իշխանությունը հանդիսանում է նրանց ներկայացուցիչը Հայաստանում։ Մենք իրական հայորդիներս դեմ ենք նման քաղաքականության, մենք Թուրքի հետ չենք բարեկամանում, Թուրքին չենք ներում։ Մեր տղաների արյունը ոչ մեկի թույլ չենք տալու պղծել։ Մեր տղաները չպետք է ամաչեն նրա համար, որ իրանք կյանք են տվել, սակայն մենք այսօր ուժացել ենք տղերքի արյունը։ Սա է հիմնականում մեր հավաքի նպատակը։ Տեղյակ են, որ ուզում եք շարժում սկսել, ասեք ինչ ձևաչափով է լինելու։ Մենք ուզում ենք ազգին միավորել, քանի որ գիտենք, որ քրտությունը լինելու է միաբանության մեջ։ Հայ ազգը պարակտելով ոչինչ չի հասնելու, և ես շատ դեմ եմ, որ շատ անգամ նստում են, մեղադրում են, սա չօգնեց, նա չօգնեց, եթե մենք ինքներս մեր համար ոչինչ չենք անում, այ տեսնում եք այսօր հավատար, սակայն շատ մարդիկ կաներից պայքարում են, սակայն իրական պայքարի ոչ մեկ դուրս չի գալի։ Շատերն էլ գնում են Աննա Հակոբյանին հետ։ Այո, շատերն են, շատերն այս կոչին քիչ մարդը միացել, բայց օրինակ այ դրա համար եմ ասում, այն հայերը, ովքեր հասկանում են, որ այսօր իրանց տղաների կյանքն էլ ավտանգված, չէ՞ որ մենք այսօր ունենք ծնողներ, ովքեր ունեն երեխաներ սահմանում կանգնած։ Ես ուզում եմ այդ ծնողներին հարց ուղղել, իրանք այդքան վստահ են, որ իրանց երեխաների կյանքը ապահով այսօր սահմանին։ Ինչու նման ծնողները, նման մայրերը, նման հայրերը չեն միանում։ Չէ՞ որ դեռ տեսնում ենք, որ Թուրքը չի հանգստացել։ Եվ մենք բոլորս լավ գիտենք, որ Թուրքիա ախորժակը, լավ ենք ճանաչում Թուրքից։ Երեկ մենք եղել ենք Գուրգեն Յանիկյանին նվիրված երեկույթին, և այնտեղ մենք հյուր ունեինք հրաշալի մեր պատմաբան Կարով Արթանյանը։ Այնտեղ այսպիսի մի ինձ համար էլ բացահայտում էր Կարով Արթանյանը, ինչ որ ասեց 1895 թվականին, երբ թուրք մսագործները դանակ էին առնում, այդ դանակը առաջինը պետք է փորձեին հայի մաշկի վրա, այսինքն պետք է առաջինը հայ մորթեին, ապա նոր անասուն։ Ես հիմա ուզում եմ ասել, ո՞ւմ հետ է գնում խաղաղության։ Այն մսագործների, ովքեր իրանց դանակը փորձում էին հայ երեխու պահանոցին, հայ տղաները գլուխն էին մորթում։ Իսկ դուք այսօր շատերդ նստել եք տունը, թե դուք չեք հասկանում իրական վտանգը։ Ես չեմ հասկանում ինչպես կարելի է այսքան անտարբեր լինել։ Երբ որ տրանսպորտի գումարը բարձրացրեցին 100 դրամից 200, բոլորը դուրս եկան, թե ձեր համար առաջնայինը ձեր քսակներ, ոչ թե ազգի հայրենիքի շահը։ Ես այսօր ամաչում եմ մեր տղաների մոտ, երբ որ մենք գնում ենք երաբելուր, մենք չպետք է ամոթով գնանք, հա, տղերքի մոտ։ Տղերքը կյանք չէին տվել դրա համար, որ մենք գնանք նստենք մեր տներում, կարծես ոչինչ չի եղել, կարծես տղաները պարտավոր էին իրանց կյանքը դնել, հա, ինչպես ոմն ինչ-որ մեկ ասեց, անում ոչինչի։ Ես այդ ոմնին ուզում եմ ասել, մենք իր հակառակն ենք անելու, մենք իր թույնի դեմ հակաթույն ունենք, մեր միասնությունն է լինելու հակաթույնը հակահայերի։ Երբ հայ ազգը կմիանա, երբ հայ ազգը կհասկանա, որ այս զարդերը զենքեր են դառնալու Թուրքի դեմ, որ Թուրքը չի մտնելու Հայաստան, որ այսօր ինչպես պատրաստում են կրկին զիջել Հայաստանի հողերը, Արցախի հողերը, չի լինելու Հայաստանը, չի դառնալու թուրքական, չի կայանալու, չի լինելու Թուրքի երազանքը, չի մնալու մեկ հայ թանգարան։ Իսկ այդ միասնությունը երբ է լինելու, երբ է միավորվելու։ Ես այսօր կոչ էի հնչեցրել, ոչ միայն ես, հայ մայրերը կոչ էին հնչեցրել, բայց այսօր տեսնում ենք, հա, ինչքան մարդիկ, քանի որ շատերը գիտեն իմ մեջքին ոչ մեկ չկա, այդ ցավը գիտեք ինչու՞ն է, որ մարդիկ սպասում են, ինչ որ հետո կասեն սրական, նրական, չէ, մենք մաքուր մարդիկ էինք, կոչ էինք հնչեցրել, բա դուրս գայիք, ո՞ւմ էիք սպասում, շատերը տակը գրում են բավական ախոսակ։ Այդ ուզում եմ այդ կոմենտ գրողներին ասեմ, բա ուր եք այսօր հիմա, ես ես մարդը հավերային, եթե բոլորը դուրս գայք, հանուն Հայաստանի, հանուն Արցախի, ուր եք։
Դե կոմենտ գրելու սիրում եք մարդկանց վրա ինքնը հաստատվել։ Եթե դուք բոլորը նստած եք, ձեզ թվում է, որ մենակ մեր երեխաների կյանքը չի։ Այստեղ նաև Հայաստանի ապագայի հարցն է։ Եթե դուք չեք հասկանում, որ Հայաստան ոչնչացման եզրին է, անդունդի եզրին է, ուրեմն ամեն ժողովուրդ ճիշտ ասած արժանի իր իշխանությանը։ Ես այսօր պարզապես որպես հայուհի ամաչում եմ Նժդեհի շիրի մի առաջ, Յանիկյանի շիրի մի առաջ, Անդրանիկի շիրի մի առաջ, Մոնթեի, մեր սպարապետի, մեր բոլոր եռաբլրում հանգչող տղաներին։ Եվ սինեն են մարդկանց ֆեյսբուքյան կոչեր, ովքեր նստած են տունը, բայց չեն դուրս գալի։ Օգնել եմ դատար կոչերից։ Եթե իրոք ուզում եք Հայաստանը փրկեք, բավ է, հա, ձեր ֆեյսբուքը փակեք, դուրս եկեք իրական պայքարի։ Այլապես դատար կոչերով բազմոցին հերոսանալով հայրենիք չեք փրկի։ Ինչ որ հայտարարություն ունեք անելու, որովհետև նախապես նշվել էր, որ հայտարարություն ունեք։ Դե ուզում ենք միասնության կոչ անենք, որ ամբողջ ազգը միաբանվի, միաբանվի այն ծնողների կողքը, ովքեր ունեն խնդիր, ում երեխաները մինչև այսօրս գերի են, ում երեխաները անհայտ գրած են։ Այսինքն մեր այսօրվա կոչը հանուն մեր տղաների, հանուն բոլոր զոհված, հանուն գերի տղաների, հանուն այն հետ գրածների, որ իշխանությունից պահանջ հնչեր, որ իրանք պիտի, ես անձամբ, ես կոչ եմ ուզում հրաժարական եմ պահանջում, ես միայն ելք եմ տեսնում տվյալ իշխանության հրաժարականի, սակայն դրանից հետո, ոչ թե ասենք դրանից հետո գա մի այդ սրոցացին, ինձ համար պիտի գա ճգնաժամային կառավարություն, կազմված լինի հզոր դիվանագետներից, ռազմական գործիչներից, ովքեր հասկանում են այսօր Հայաստանի և ազգի վտանգված լինելը, մարդիկ, ովքեր չեն վճարվում գրանտներով, գան նման իշխանություն։ Ամսի 5-ի հանրահավաքին կմասնակցեք, կմիավորվեք, կմասնակցեք, թե ոչ։ Ես բոլորին եմ կոչանում, որ միանամ, բայց այսօր ես ինքս շատ վիրավորված եմ, որ փաստորեն, երբ որ դեպուտատի կոչանողը մարդիկ չեն միանում, չգիտեմ ինքս չէ, բայց ես իրոք բոլորին եմ կոչանում միանան, քանի որ հայրենիքն է վտանգված, այսօր եսի խնդիր մենք չունենք, ունենք, երբ որ մեջ եսը, շատերի եսը կդառնա մենք, ոչ թե բոլորը նստած կորոշեն, որ իրենք լիդեր են, հասկացեք, որ լիդերի խնդիր չկա, երբ որ ուզում եք լիդեր լինեք, հասկացեք, որ այդ հայրենիքը պիտի լինի, որտեղ էլ գնաք, դուք երկրորդ տեսակի մարդ եք լինել, ոչ միտեղ լիդեր չեք լինելու, բացի ձեր սեփական հայրենիքից, բացի մեր ձուր կողմից, ուր էլ ուզում եք գնաք, մեր հայրենիքը պիտի պահենք առաջինը պահենք։ Ամսի 6-ին Նիկոլ Փաշինյան հիմնամալի հերթական հանդիպումն է նախատեսվում, ինչ ակնկալիքներ ասեմ, կամ ուզե կանխատեսումներ ունենք հանդիպման վերաբերյալ։ Հերթական դավաճանական հաստատությունը լինելու, հերթական անգամ ինչ-որ մի հաստատում տեստորագրելու, որը հայ ազգին ցավ է պատճառելու։ Սակայն դրա համար ես եմ ասում, պետք է ազգը ոտքի կանգնի, ոչ թե թողնել նոյեմբերի 10-ից հետո տվյալ իշխանությունները անեն ինչ ուզում են, իսկ նրանք կանեն, քանի ազգը քնած է, քանի ազգը ոտքի չի կանգնում, մարդները անում են ինչ ուզում են, ինչ կարողանում են, քանի որ նրա ձեռքը ոտնով չկա, ես ոչ մի լավ բանի չեմ ստանում, սպասում տվյալ իշխանություններից, ինչ կարողանում են, ինքը բանակցում է, մարդը եկավ, ասեց, ես իմ զրոյական կետից եմ եկել, այնպես որ իսկ շատերը նստած թույլ են տալի, որ զրոյական կետը կատարած, մենք տեսանք, որ իր զրոյական կետը Արցախի հանձնում, այսօր արդեն Հայաստանը, այսօր պարզվում է, որ իրանք ներում են անգամ ցեղասպանությունը, սակայն մենք լինելով, մեկը ես, ցեղասպանության գաղթվածի ժառանգ ես չեմ ներում, ես պահանջատել եմ, ես չեմ մոռացել, ոչինչ, իմ ժառանգը չի մոռանալու, ոչինչ, որքը պատասխան պիտի դառնա իր առաջացած գործությունների համար։ Անահիտ Ստեփանյան, խուսակցություն չեմ եւ այո։ Եվ ինչպես Նժդեհն է ասել, խուսակցամոլությունն է հայ ճշնամին։ Երբ որ հայը կհասկանա, որ խուսակցամոլությունը, այսինքն այսօր պետք է դուրսգային հանուն հայ ճշնամին հարազատն է, ոչ մայրը, որ հասկանան բոլորի երեխաների կյանքը։